Ուրեմն հարցի քանի որ ըստ էության բոլորը ճանոթ է, ես երկու բառով ուղղակի նախապատմությունն ասեմ։ Ուրեմն առարկայական չափորոշիչները այս տարի որոշվել էր հանձնարարեցին որոշակի խնդրերի եւ պատմության հասարակագիտության հետ կապված ամբի ղեկավարը Լիլիթ Մկրտչյանն էր, ինչպես ասեց պարոն Մելքոնյանը, մեր նախկին ուսանողը, մեր գործընկերը այսօր համաշխարհային պատմության ամբիոնից, եւ այսպես շատ գաղտնի պայմաններում, չնայած մինչեւ այդ հայտնի էր, ասեցին, որ պատրաստ են քննարկելու, բայց մեկը նախարարությունը դնում է կայքում չափորոշիչները, հայտարար չափորոշիչներ էին, այդ մասին եւ հայոց պատմության ամբիոնը հանդես եկավ հայտարարությամբ, եւ համաշխարհային պատմության ամբիոնը եւ մանկավարժական համալսարանի հայոց պատմության համաշխարհային պատմության ամբիոնները, այսինքն մասնագիտական բոլոր այսպես իրավասու կենտրոններից խիստ բացասական կարծիք հայտնվեց, այնքան որ դրանք խմբագրելու ենթակա չի, ուղղակի պետք է մերժվեն եւ ստեղծվեն նորը։ Շատ արտարոց էր դա այդպես պայմաններում, որովհետև մանավանդ բոլորս պատրաստական էինք օգտակար լինելու առանց որևէ վարձատրության կամ ինչ-որ մի բանի։ Գաղտնիությունը շատ կասկածելի էր, կասկածելի ուրիշ մի բան էլ կար, տեսեք, այս առարկաները ուրեմն հայոց պատմությունը 6 դասագիրք է, համաշխարհայինը ևս 6, հասարակագիտությունը 6, 18 դասագիրք դա եւ հայրենագիտությունից ևս 2 դասագիրք, 5-6-րդ դասարաններին, ես եւ հայրենիքս, եւ ես հայրենիք եւ աշխարհը։ 20 հատ դասագրքի չափորոշիչների կազմումը տրվում է ղեկավարելու մի անձնավորության։ Մենք ճիշտ ասած մտածում էինք, որ ԵՊՀ ռեստարտի անդամ է, քանի որ մեր իշխանությունները ցավոք սրտի է սիրո հեղափոխություն անելուց հետո այդ բաժանումը անընդհատ դնում են հներ, նորեր, սեր, սպիտակ եւ այլն, քանի որ ռեստարտականը դրա համար։ Նաեւ ասում էին, որ Արևիկ Անաֆիրոսյանի մտերիմ ընկերուհին է, կարևոր չի, ասում ենք ոչինչ, ով լինի, թող լավ չափորոշիչ լինի, որովհետեւ դրանց հիման վրա վաղը գրվելու են դասագիր։ Չափորոշիչը ոնց հաստատվեց, հետո ով է գինի հեղինակը, չի կարող դրա սահմաններից դուրս գալ։ Դրա համար չափորոշիչը կարևոր է, եւ դրա համար է մեր այս ուշադրությունը այդ խնդրի նկատմամբ։ Հիմա տեսեք, եթե այս, երբ որ մենք քննարկում ենք գիտականորեն ցույց են տալի, որ սխալը, եւ մեկ էլ մեր երիտասարդների գոլեգաներից համացանցում քննելով գտել էին շատ խայտառակ մի բան, որի մասին մենք չենք իմանալ։ Նախագիծը թուրքական կողմից, ուրեմն պատմություն կոչող մի հասարակական կազմակերպություն կամ մեր կողմից մասնակցել է երիտասարդ պատմագետների ասոցիացիան, որի նախագահը ինքը Լիլիթ Մկրտչյանն է, այս չափորոշիչների խմբի ղեկավարը։ Եվ ինչն էլ հետաքրքիր, եթե դուք բացեք համացանցում նայեք, իրենց սպայքում ոչ մի բան չկա, իրենք չեն մասնակցել, այսինքն իրենք էլ գաղտնի են բարել։ Հիմա եթե լավ բան ես անում հանուն խաղաղության, հայ-թուրքական հաշտեցում եւ այլն, ինչի՞ ես գաղտնի պահում։ Համատարած գաղտնիություն, ոչ մեկը չենք իմացել դրանց մասին։ Նաև իրենց ամբիոնը։ Նաև իրենց ամբիոնը, այ դեպ իրենց ամբիոնը հայտարարությամբ հանդես եկա, որ իրենց արածը կապ չունի իրենց հետ։ Հիմա տեսեք, երբ որ նայում ենք այդ գրքերը, ես ուրեմն արդեն ասեցի, Ամալյան բոլորին ուղարկել է, այնքան շատ էր նյութը, 130 էջանոց նյութից ես դուրս էի գրել մոտ 30 էջ։ Այդ 30 էջը, եթե ես ձեզ ներկայացնեի, մի 3-4 ժամ պիտի այստեղ նստեինք բնականաբար։ Դրանցից մի մասը, ամենա ասենց ցցում բաները առանձնացած, մոտ 50 րոպեանոց նյութ է, վիդեո նյութ, որտեղ գրքի էջերն են, կողքի թարգմանությունը եւ իմ խոսքով ներկայացնում է, թե ինչ հայտարարություններ են արել։ Ես մի քանի բանակ նախ հեղինակների մասին ասեմ։ Ուրեմն 13 հոգի են այդ հիմնական գիրքը, պատմության ուսուցումը ուրեմն Թուրքիայում եւ Հայաստանում, քննադատություն եւ ալտերնատիվներ։ Ուրեմն 13-ից 7-ը հայ են։ 7-ից պատմաբան է միայն 2 հոգի՝ Լիլիթ Մկրտչյան եւ Հայկ Բալասանյան, երկուսն էլ իդեպ շիրակացիում են դաստալի, Հայկ Բալասանյան միջնադարի հնագիտությամբ է զբաղվում, անձամբ չեմ ճանաչում, իրենց այդ ամբիոնում է։ Ինչն է հետաքրքիր, այն մյուս 5 ովքեր են։ Ազգային ժողովի պատգամավորներ՝ Մարիա Կարապետյան, ազգային ժողովի մյուս պատգամավոր՝ Սոս Ավետիսյան, մեկը ռոմանոյի իսպաներեն լեզվի բաժինն է ավարտել, մեկը բյուսովն է ավարտել, եվրոպական լեզուների մասնագետները իրենք իրենց իրավունք են վերապահել հայոց պատմությունը մեր դասագրքերում եւ Թուրքիայի պատմությունը նրանց դասագրքերում քննարկել, քննադատել ցույց տալ սխալները եւ ցույց տալ կամ խորոշել
այն սկզբունքները, որոնցով պիտի մեր դասագրքերը երկու երկրների փոխվեն։ Ցանկ է, որ նայում ենք հեղինակների, ուրեմն բավականին էկզոտիկ, այսպես ցանկ է։ Ուրեմն, տեսեք, ակադեմիական կոնսուլտանտ, դիտական կոնսուլտանտ է հանդես եկել մեր միգրացիոն ծառայության պետ Արմեն Գասպարյանը։ Տարածքային կառավարման նախարարության համակարգի մեջ է մտնում, որը միջազգային հարաբերություններ ֆակուլտետն է ավարտել, այսինքն միջազգային հարաբերությունների մասնագետ էլի պատմաբանի։ Այստեղ տեսնում ենք մյուս ցանկը, ուրեմն Նվարդ Մանասյան, ճիշտ ասած չկարողացա գտնել ով է, տեսաբանը UNICEF-ի մեջ է, բայց գրքում կա հեղինակներ ովքեր են, եւ մասնագիտությունն է հետաքրքիր Նվարդ Մանասյանի համար, այս գրքում գրվում է ֆեմինիստ եւ սոցիալ-դեմոկրատ։ Իմացեք, դա էլ է մասնագիտություն, էլի։ Լիլիթ Մկրտչյան, ուրեմն գալիս է, եւ մեզնից Կարինե Փալանջյան եւ Արարատ Շեկերյան։ Ուրեմն Արարատ Շեկերյան, Օսահայ երիտասարդը, ի՞նչ կարծիք եք, ի՞նչ մասնագետ լինի։ Մասնագիտանում է ռուսաց լեզու եւ գրականություն, սովորել է Ստամբուլի համալսարանի ռուսաց լեզվի եւ Պուշկինի համալսարանի համալսարաններում։ Ռուսաց լեզվի գրականության մասնագետը եւս քննարկում է մեր գործերը, եւ Կարինե Փալանջյան, Արիզոնայի համալսարան։ Իդեպ Կարինե Փալանջյանը քաղաքագիտությամբ է զբաղվում, միակն է, այսինքն այս մյուսների մերոնց կողմից գաղտնի է պահել, Կարինե Փալանջյանը հանգիստ իր էջում դրել է եւ 18-ի հրատարակությունը եւ 19-ի վերահրատարակությունը։ Արիզոնայի համալսարան է, Հայաստան չի հեռու է, այսինքն մտահոգություն չունի ըստ երևույթին։ Հիմա ի՞նչ խայտառակ բաներ կան, որոնց մասին ես կուզենայի մի քանի այսպես, երկրորդ գիրքը, ուրեմն տեսեք, առաջի գիրքը վերլուծությունն է, առաջի բաժնում Թուրքիայի դասագրքեր, հետո Հայաստանի դասագրքեր, հետո ուղենիշներ, թե ոնց պիտի գրվեն, նախ քննադատություն։ Երկրորդ գիրքը արդեն բան է, ալտերնատիվ ձեռնարկի նման մի բան է, որի հեղինակների մեջ երկու հոգի կան ավելացած, ուրեմն Սահակյան, Սուսուչուհի ըսգրացի Քրիստինե Սահակյան եւ Կարեն Գասպարյանը, որը ելի համաշխարհային պատմության ամբիոնիս է, այս 4 օկեանոս խումբը, որ աշխատել է մեր ճապորուշիկներ, 4-ից մեկն էլ ինքն։ Այսինքն այս 4 օկեանոս խմբից 2-ը մասնակցել են, մեր ճապորուշիկները գրող 4 օկուց 2-ը մասնակցել են այս պրոյեկտին, որի մասին բացարձակապես ոչ մեկ համասարանում չի իմացել, իրենցից բացի։ Եվ այս գրքում է, որ որպես ակադեմիական կոնսուլտանտ Արմեն Ղազարյանն է միգրացիոն ծառայության պետը։ Հիմա տեսեք, ինչեր կան, որ ապշելու բան է, այդ նյութի մեջ իհարկե դուք կնայեք ավելի մանրամասնորեն։ Ուրեմն այս գրանտը, նախ գրանտը ունենք, ինքը գրքի համար ընդամենը 20,000 դոլար թե եվրո է տրվել, փոքր բան է, բայց դուք որ մտնեք, նայում եք էջերը, հայ-թուրքական հաշտեսմանը ինչ կազմակերպություններ են տվել, 14 թվականին 2 միլիոն եվրո, 16 թվականին 1.5 միլիոն եվրո, չեմ հիշում որ թվականին 1.9 միլիոն շվեդական կրոն եւ այլն։ Այսինքն, այսպես հայերի եւ թուրքերի հաշտեսման լիքը ուժեր են շահագրգռված եւ շատ մեծ գումարներ են ծախսում։ Այդ գումարները բնականաբար ոչ միայն գիրք ստեղծելու, այլ ուրիշ դաշտերումներ են բնականաբար ծախսել։ Հիմա մի քանի այսպես հարկանշական բանի վրա ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Հենց ուրեմն 43-րդ էջից սկսում է Հայաստանի հատվածը, այն առաջի կեսում թուրքականն է, ներկայացում է, որ այո, թուրքական դասագրքերը նացիոնալիզմ է, գալիս է սուլթանական շրջան, քեմալիստական, հիմա պետք է մեզ ներկայացնեն, ընդ որում ամեն ինչ արված է, որ մեզ ու թուրքերին հավասարացնեն, նույնիսկ վերնագրերը կոպի-փեյստ առած կրկնվում են, մենակ Թուրքիա բառը կոչվում է Արմենիա բառը։ Եվ որպեսի մեզ սևացնեն, տեսեք օրինակ ինչ է ասում։ Հայաստանի այսօրվա պատմության դաստիարակությունը գրում է խորհրդային հայկական կրթության ժառանգությունը, ինչպես դիսկուրսիվ, այնպես էլ մանկավարժական առումով։ Խորհրդային տարիներին Ստալինի ազգությունների քաղաքականությանը համախումբ խորհրդային 10 հանրապետությունից յուրաքանչյուրը ստեղծել են իր ազգային պետությունը, եւ այդ կոնցեպցիան սկսում է ազգի էթնոգենեզ, հետեւում է ազգային գիտակցություն, ազգային ազատագրական պայքար եւ այլն։ Հասկանում եք, որպեսի սուլթանական ու քեմալականների մեզ հավասարացնեն, ոնց պիտի անեն մեզ, վերադրել են ստալինյան պիտակը, որը այլանդակ սուտ է, կեղծիք է, որտեղ բոլորը գիտեք խորենացին հենց այդպես է գրում։ Խորենացին, որ գրում էր Ստալինի ծնվելուն 1500 տարի դեռ կար։ Մեր ամբողջ պատմագրությունը, ցանկացած հայոց պատմության ամբողջական ձեռնարկ վերսեք, սկսում է
ծակում, չէ, հայկերվերից սկսում է ազատագրական պայքար, պետության ստեղծում, այսինքն մեզ վերագրում են ստալինիզմը, որպեսզի մեզ հավասարացնեն թուրքերի հետ։ Մյուս բանը, որ ասենք մի քանի այսպես ծծում բաների վրա ձեր ուշադրությունը հավիրեմ, 90-ական թվականներին ուրեմն հայոց պատմության դասագրքերը գրվել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության ֆոնի վրա եւ դրա համար է դրանք այսպես հագեցած են էթնիկական ճշտամանքի շունչը։ Նախ անգրագիտությունը նման բան գրելը, որտեղ Արցախյան շարժումը 88 թվականին է սկսել, իսկ առաջին հայկական անկախ Հայաստանի դասագրքերը 93-ին են գրվել։ Հա, եւ ասում ես դասագրքերը իրենց հերթին նպաստում են ազգամիչյան այս ընթանումները, որ ավելի բորբոքվեն։ Այս ազգամիչյան ընթանումը, երբ որ բորբոքված էր, երբ որ 88 թվականին Սումգայիթում հայերի էին կոտորում, դրանից 5 տարի հետո նոր միայն մեր դասագրքերը պիտի գրվեին։ Բայց այդ ոչինչ, ուրեմն տեսեք, անընդհատ մեղադրանք է մեզ, որ կարդամ, հա, հայոց ցեղասպանությունը չի առանձնանում դասագրքերում ընդգրկում լուսաբանման, սակայն թուրքերը, երբ հայտնվում են պատմություններում, ներկայանում են բացասական լույսի ներքո։ Զոլյան Զաքարյան գրքից է հղումը, մեկնաբանները, սակայն տարբերում են իրենց գնահատականներով, ուրեմն ոմանք ասում են, որ ավելի քիչ է, իսկ ոմանք, Գամաղելյան Ռումյանցև, ասում են, որ այս պատմության դասագրքերը նպաստում են ճշտամուկ կերպարի ձևավորմանը, եւ մեր հայրենակցուհի Կարինե Փալանջյանը ցույց է տալիս, որ ազգայնականությունը Հայաստանի դպրոցներում դեռ տարական դասարաններից է գալիս ճշտամանքի սերմանումը։ Տեսեք, մեղադրանքներից մեկը, բերում եք քարտեզ 17-րդ դար Հայաստանը, որ այ տեսեք, այս հայերը, հայոց պատմության դասագրքերի հեղինակները, անկախ նրանից այս ժամանակ Հայաստան պետություն կա, չկա, մեկա քարտեզի վրա գրում են Հայաստան։ Եթե դերված է քարտեզը, որը եթե հարմար է, այսպես կարող եմ ցույց տալ, հայտնի մեր դասագրքերի քարտեզներից է, որոնք մեր դասագրքերում մենք քարտեզները ինչ ենք անում, մենք Նյութոն կա իհարկե, կարող եք այս գույնով տարբերվում է Օսմանյան կայսրություն եւ բան Սասանյան Պարսկաստան։ Դասագրքերում սա սկզբունք է, սև գույնով գրվում է պետությունների անունները, իսկ կարմիր կամ շականակագույնով այսպես պատմական անվանումները, եւ վրան ամբողջ հայկական լեռնաշխարհի վրա գրված է Հայաստան։ Հիմա քննադատում են մեր դասագրքերը, որ այ ոնց է սենց բան անում, որ Հայաստան բառը ոնց կարելի է գրել հայկական լեռնաշխարհի վրա 17-րդ դասում։ Որ սենցումները չինի եւ Նյութոն բանը կա։ Տեսեք, սա ոչինչ, սա է ների այսպես թեթև բաներից կարելի է համարել, ավելի շատ ավելի ծանր բան է կան։ Օրինակ, ներկայացում են, որ մեջբերում է արվում մեր դասագրքերից, որ հայերը միակ բնիկ հնդեվրոպական ժողովուրդն են, որ ձևավորվել են այս նախահայրենիքի տարածքում, երբեք չեն հեռացել եւ գոյություն ունեն մինչեւ այսօր։ Հետևաբար հայկական լեռնաշխարհը հայերի ինչպես նախահայրենիքն է, այնպես էլ հայրենիքը։ Հիմա տեսեք, հայկական լեռնաշխարհ տերմինը մեր գրքում օգտագործված է, իրենց մեկնաբանություն ասում է, այս հայերը գրքում դասագրքում հայերին նկարագրում են որպես Կովկասի եւ Անատոլիայի բնիկներ։ Մեր հայկական լեռնաշխարհը, մեր տերմինը, իրենց համար Կովկաս եւ Անատոլիա է։ Սենց բան տասնամյակներով արել են թուրք կերծարարները, որ հայկական լեռնաշխարհ տերմինից Անատոլիա, նույնիսկ Արևելյան Անատոլիա, որպիսի խուսափեն եւ էս։ Հա, եւ էս սրատակ ստորագրել են 7 հայ մարդիկ, որոնցից երկուսը պատմական։ Մենք ուրիշ բան։ Տեսեք, սա այլանդակություն է, սրբապղծություն է։ Մեզ մեղադրում են միլիտարիզմի մեջ ինչի համար, կարդամ։ Ազգային ազատագրման այս պատմությունը հագեցած է նաև միլիտարիզմի գաղափարախոսությամբ։ Զարմանալի է արագությունը, որով դասագրքի բովանդակությունը կլանում է ռազմատենչ բովանդակություն։ Հիմա տեսեք ինչ նկատի ունեմ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում 2016 թվականի ապրիլյան սրացումից ընդամենը մի քանի ամիս անց դասագիրքը ներառում է երկու էջանոց պատմվածք այդ մասին, որը ավարտվում է հետևյալ արտահայտությամբ. Արցախյան պատերազմի այս փուլը ապացուցեց, որ հայ ժողովրդի համախմբվածությամբ, զինվորի եւ բանակի գողին կամներին պատրաստականությամբ անպատելի եւ պատրաստ են միշտ ինքնակազմակերպելու, զինվորագրվելու հայրենիքի պաշտպանության սուրբ գործին եւ շարունակելու Արցախյան պատերազմը մինչեւ հաստատնալ։ Հիմա տեսեք, մեղադրանք հայ հեղինակներին այնքան միլիտարիստ են, որ ապրիլյան պատերազմից ընդամենը մի քանի ամիս անց 16 թվականի սեպտեմբերին դասի են գնացել լույս տեսած գրքերում մենք լուսաբանել ենք ապրիլյան պատերազմը եւ երկու էջանոց այսպես
հարգանքի տեքստ են գրել ապրիլյան հերոսների մասին։ Այսպիսի բան մենակ թուրքը կանի մեզ ընդգծված թշնամի, բայց սրատակ այս հայերն են ստորագրել։ Հասկանում եք, ով ուզում է լինի, այս են դեպքը չի էլի ապրիլյան պատերազմի հերոսների հիշատակին։ Մենք մտցնում ենք դասակի, ես ասեմ, այս 12-րդ դասարանի ես չեմ մասնակցել, բայց երբ որ մերոնք վերեցին դասագիրքը, ես նայեցի շատ ուրախացած ասեցի, օֆրեք ինչ հրաշք բան է կարել։ 12-րդ դասարանի երեխան 17 տարեկան երեխա է, ինքը կարդում է, որ 18-20 տարեկան տղաները իրենց հրամանատարների գլխավորությամբ կյանքի գնով երկին են փրկել։ Սրանից ավելի լավ դաստիրակով բան ես սա մեր մի տարեկան ինքն է գնալու այդ նույն բանակը։ Ու սրա համար մենք մեղադրում ենք Եվ մեղադրում է ազգային ժողովի երկու պատգամավոր։ Մեղադրում է պետական պաշտոնյան, մեղադրում է երկու պատնողան։ Հասկանում եք։ Սրան ենք ասել։ Եվ այս տիպի էլի բան, հա, ասենք օրինակ բաներից մեկ ասեմ, երբ ոչ հա շատ երկար չլինի, ասենք օրինակ մեթոդական ձեռնարկներն են քննադատում, ասում են մեջբերում է արվում, որ հանձնարարություն է տրված աշակերտին։ Ներկայացրեք, թե ինչպես Հայաստանին տրվեց ուրարտու անվանումը։ Այսինքն Արարատ ուրարտու եք, ու հնչյունափոխությունը սեպագրելուն, եւ իրենց մեկնաբանություն ասում են, այս գրածից կարելի է տպավորություն ստանալ, թե այդ ժամանակ Հայաստան գալ, որ Հայաստանին էլ ուրարտու անվանումը տրվել։ Այսինքն ժողովրդի 5-րդ դարում Քրիստոս առաջ Հայաստան չկա, ու դա գրել է Լիլիթ Մկրտչյանը, որը չափորոշիչներում արդեն մեր մոտ է, չափորոշիչներում գրել է Արարատ բանի արարատյան համահայկական թագավորություն։ Չի լինում սենց 19 թվին թուրքերի հետ վերցել ես գրել ես, որ այդ ժամանակ ինչ Հայաստան, այսինքն հայերի երկրորդության այն հին տեսակետը, որ հայերը եկել են ուրարտուի վերջում, սրանք այս սրա կողմնակից են։ Հասկանում եք, այս տիպի բան մենակ թուրք պատմակերպ ծարալը կարող է անել։ Հիմա իրենք այսպես արել են, եւ երբ որ նայում ենք գանեն, ես սա ասեմ ու ավարտեմ խոսքս, երբ որ նայում ենք արդեն չափորոշիչներին, թշնամուկ երկար չպետքա լինի։ Այսինքն մենք հայերս պետք է հրաժարվենք ընդհանրապես թուրքին վայրա, բարբարոս, չգիտեմ, այս բոլոր արտահայտությունները չի կարելի, սա բան է։ Մեր եւ այլոց կերպարի ճշտամուն կերպար ենք ստեղծում աշակերտին։ Պետք է ուրեմն համակեցության այսպես կանոնները։ Պատահական չի, մենք անցած ասուրասին դա շեշտեցին։ Նախագծում 31 անգամ կա համակեցություն տերմինը հայոց պատմության դասագրքի, 0 անգամ կա հայրենասիրություն։ Համակեցություն թուրքերի հետ։ Հետո մի շատ բաներ կա, երբ որ նայում ենք, այս ամեն ինչը գալիս է շատ հարցերի պատասխան է տալիս։ Օրինակ այդ գրքի վերջին հատվածում հավելված է դրած, թե ոնց է ներկայացված պատմությունը Թուրքիայի եւ Հայաստանի դասագրքերում առաջին աշխարհամարտ եւ մեծ եղը։ Ընդ որում զուգահեռ երկու աղյուսակով եւ հետաքրքիր է, համարյա թե շատ քիչ է լինում, որ երկու աղյուսակում զուգահեռ, այսինքն այնքան իրար հակասող են, այստեղ հայկականն է, այստեղ թուրքականն է։ Եվ ոչ պատահականորեն մենք մտածում էինք ինչի ելի անցած անգամ դրան անդրադարձանք եւ շատերն են խոսել, ինչի մեր դասագրքերում չկա 14 թվականի Կովկասյան ճակատի հայ կանավորական շարժում։ Այդ գրքում որպես օրինակ հենց դա է վերված եւ անհամատեղելիությունն է։ Պատահական է այս համընկում, չգիտեմ, գուցե պատահական, բայց այս ֆոնի վրա արդեն ինքներդ եք մտածում։ Ամենից շնորհակալություն։